Բարիսյակիսես Ռոնի Ղարիբյանն Ղարիբյան Real Finance ընկերության կողմից առաջի հերթին սկսեմ շնորհավորելով անշուշտ մարտ 8 ունենք, որ կանանց տիկնոջ օրն է, համաշխարհային international, բայց մենք միշտ ենք տոնում մեր տիկիններին, օյորտներին եւ գնիկներին եւ աղջիկերքին, միշտ հարգելի է մանավանդ մեր հայերը, որ շատ հարգով, շնորհքով կանանք ունենք։ Այսօր մեկ քիչ տարբեր ծրագիր պետք է ունենանք ձեր համար։ Ինչպես տարբեր։ Մենք միշտ ամեն շաբաթ ձեզի փորձում ենք լուրերը ասելու, որ լուր ունենք այսօր էլ ունենք, բայց շատ ավելի թեթև լուր, որովհետև շատ ավելի կարևոր տեղեկություններ ունեն, որպես educational կրթական, որ սովորեք, որովհետև ինչերա որ տեսնում եմ կամ լսում եմ կամ ընդհանրապես սխալները, որ պատահում է այսօրվա շուկայում կամ ընդհանրապես տեղեկություններ են, որ միշտ եք կարող օգտագործել։ Սա մեկի ժամանակը դնելու ենք ավելի կրթական, որ ինչ տեսակ բաներ կա, ինչ տեսակ բաներ պետք է մտածեք, ինչ տեսակ տեղեկություններ կարող եք օգտագործել ձեր շահերի համար։ Սա սկսելով առաջին օրը, որ հետո մյուս տեղեկությունները, որ ասելու եմ ձեզ, այս լուրը մեկ մասը կախյալ։ Վստահ եմ դուք ամեն շաբաթ, ով որ ամեն շաբաթ ինձ նայում է ծրագիրներ եւ եթե չեք նայում, կամ չեք կարողանում կիրակի օրերը նայել, YouTube-ի վրա կարող եք տեսնել ամեն երկուշաբթի օրերը նորեն ցրում եմ կամ ավելի շատ post եմ անում, upload եմ անում YouTube-ի վրա, կարող եք Ռոնի Ղարիբյան գրեք, YouTube channel-ը ճարեք, subscribe անեք եւ ծրիա առանցի փողի կարող եք ընդեղում տեսնեք իմ ծրագիրը, եթե երկուշաբթի օրերը, ամեն կիրակի օրերը չեք կարողանում տեսնել։ Առաջի հերթին, որպես միշտ եւ խոսացել ենք մասին, շուկայում տուն գնողները կան մեկ մաս, որ ինվեստորներ են։ Ինվեստորներ, որ կամ առնում են տունը պահեն, կամ առնում են տունը վաճառեն, որ flippers հասկացողությամբ։ Ուրեմն վերջի 4-րդ երամսյակը, որ տարին վերջացավ, որ հիմա մարտի վերջը մյուս երամսյակի տեղեկությունը կգա, ինվեստորները որպես տուն գնողներ, որպես ինվեստորներ, մոտ 47,000 տուներ են արել, որ սա 3.9% ավելի քիչ ընդհանուր առմամբ, քան թե անցյալ տարվա վերջի երամսյակին, 4-րդ երամսյակին ենք բաղտատում։ Ես ամենաս քիչն այլ է 2016-ից մինչև հիմա։ Այսինքն նույնիսկ ինվեստորները քանակով շատ ավելի քիչ տուն են արել։ 17% բոլոր տուները, որ վաճառվել է 4-րդ երամսյակին, միայն 17% ինվեստոր են ելել, մնացածը նորմալ տունը ապրելու համար են ելել։ Այսի նորեն ամենաս քիչն է, որ ունեցել ենք 2020-ից մինչև հիմա դա քանակով, սա տոկոսային բաժինով։ Ինվեստորները 4-րդ երամսյակին մոտարպես 8220 հատ կոնդոմինիումներ են միայն արել, կոնդոմինիումը townhouse, կոնդոմինիումի վայելն, եւ այս 13% ավելի քիչ եւ ամենաս քիչ թիվն են ունեցել 2012-ից մինչև հիմա։ Ընդհանրապես բոլոր ինվեստորները, որ տուն են արել 4-րդ երամսյակին, մոտարպես 36.5 բիլիոն դոլար ծախսվել է տուն առնել ինվեստորների կողմից։ Բայց հիմա այս լուրը, որ ասում եմ, մեջը պետք է քաղենք ինչ այլում։ Մա հա քաղելով ենա, որ ավելի քիչ competition ես ունեցել 4-րդ երամսյակին։ Հիմա չեմ անում ես մեր երամսյակը, հիմա անում ենք, բայց վերջնական չի, մենք ամսականն ենք իմանում, հունվար, փետրվար, մյուս շաբաթ հույսով եմ ձեզ այդ թիվերը կասեմ։ Բայց վստահ եմ, որ քանակով ավելի քիչ են։ Եթե քանակով ավելի քիչ են, այսինքն ես բան տուն առնես, այդ bidding war-ը ինվեստորները գոնե իմանում ես մեջը չեն։ Բայց այդ 36.5 բիլիոն դոլարը, որ ծախսեր են, դա նշանակում է, որ մեկ տարվա մեջ ինվեստորները միայն վճարել են 6.3% ավելի շատ գումար, քան թե նախկին տարի։ Արդյոք թանկացել է դա համար,
Այո, եթե հիշում եք, անցյալ շաբաթ ես զեկույցը տվամ, մեկ տարվա ընթացքում ընդհանուր 4% թանկացել արժեքները, բայց 6% ավելի շատ ինվեստորներն են տվել, ամենտեղ չէ, օրինակ ինվեստորները, որ դրանք շատ ավելի քիչ աշխուժություն են ունեցել, Օրլանդո, Ֆլորիդայում 27% իջել է ինվեստորների քանակը, Շիկագոում 23%, Մայամիում 21%, Ատլանտա, Ջորջիա 18%, West Palm Beach 14%։ Սա տոկոսային բաժնով ինվեստորների քանակը իջել է։ Որ դրանք են շատացել ինվեստորները, Seattle 33% շատացել են ինվեստորները։ San Jose 21%, Oakland, California 19%, San Francisco 19% եւ Detroit 15%։ Այսինքն 5 տեղից խոհման շատ ինվեստորներ են, 3 հատը Կալիֆոռնիայում են, 4 հատը West Coast-ում են, բացի Detroit-ը։ Ինչու եմ ասում ես լուրը ձեզի, քանի պատճառներով, ինչպես մեկ քիչ առաջ ասա, մեկ իմանում ենք արժեքները 2022 թվականից տոկոսները բարձրացել են։ 5-երի մեջ սկսանք, մինչև 7-8 էլ հասավ, հիմա 6-երի մեջ ենք։ So, այս տոկոսների բարձրացումը, արժեքների բարձրացումը, ներողություն, ոչ թե միայն տոկոսներին, արժեքները տեսնում ենք, որ շարունակաբար նույնիսկ որ տոկոսները բարձրացան, արժեքներն եւս բարձրանում են։ So, եթե սպասում եք մյուս տարի տուն առնեք, քան թե հիմա, forget about it, մյուս տարի ավելի է դժվարանալու։ Տոկոսները they're not going anywhere, էսա տոկոսները։ Նոր ուրբաթ օրը կենտրոնական բանկի նախագահն ասա, որ չեն վռազվելու տոկոսները իջացեն եւ այդ տոկոսը խոսում են կապ չունի մորգեջին, այնի line of credit-ների, credit card-երի վրա, բայց նույնիսկ այդ տոկոսն էլ ասում եմ, եկեք սպասենք նայենք այս թերիֆների հարցը ուր այդում նախքան են, որ մենք որևէ աշխատանք տանենք։ Նույնիսկ անգործությունը ինչքան քիչ էր, որ այդ են ուզում տեսնեն, բայց ուրեմն մահ տեղեկությունով չենք իրար խառնվելու, եկեք նայենք քանի ամիս շարունակվի այդ ձևով։ Այսինքն ես perfect setup-ն է տոկոս իջացնեն, բայց դեռ չեն իջացնում։ So, interest rate-երը էսա որ կա, արժեքները շարունակաբար բարձրանում, այսպես իմանում եք անցյալ տարի միայն 4% բարձրացավ։ So, եթե այսօր կրպանը թույլատրում է, get out there and buy, որովհետև մյուս տարի ավելի պետք է դժվարանա։ So, ամեն ճիշտ ժամանակը երբ է տուն առնելունը, երբ որ կրպանը քեզ թույլատրում է, երբ որ down payment-ի մասին չեմ մտահոգվում, down payment-ի մասին էլ կասեմ ձեզի։ Բայց anytime եթե սպասում ես savings հավաքել, խնդիր ես ունենալու, որտեղ հավաքվելը չի ելնի։ Որտեղ եւ ինչքան սպասում ես savings-ը անցնում է հակառակը, ինչքան շուտ առնես, այդքան առաջ կելնես։ Հիմա ինչ առնես, ինչպես առնես, down payment-ի համար օրինակ, tax season-ը, tax refund եք ստանում, չէ՞։ Այդ tax refund-ը պահեք տունի համար։ Օրինակ, ձեզ միշտ ասել եմ, point-ի մասը չեք վճարի, եթե մեր միջոցով է։ Okay, դա լավ։ Closing cost-ը կփակի։ Down payment 3% ես ուզում։ Եթե օրինակ $800,000, $700,000 տուլ ես ուզում առնես, $700,000 3% ինչ է, 20 քանի հազար դոլար է։ Բայց payment-ը պետք է կարողանաս տաս։ Ինչու ես կարող ես, երբ որ գործ ունես։ Դա արդեն մենք financial planning-ը ձեր համար կանենք։ Օրինակ, այդ բառը լսացել եք, չէ՞, starter home։ Այդ բառն են գործածում, լսել եք, շատ եք լսացել starter home։ Միշտ լուրերի մեջ ասում են, որ starter home տուներ է, starter home տուներ են, քան թե forever home։ Երկու բառերը չեմ, եթե լսացել եք, դե ոչ, բայց եթե չեք լսացել, ունենք starter home, այդ բառը գործածում է ժողովրդի մեջ, industry մեջ, real estate-ի շուկայի մեջ եւ forever home։ Ինչ է starter home։ Starter home ինչ է նշանակում։ Starter home նշանակում է, որ նոր անձնավորություն առաջի անգամ մտնում է տուն առնելու շուկայի մեջ կամ ընտանեկան նոր ամուսնացածներ կամ երեխաները փոքր են կամ երիտասարդ են շատ, իրանց համար մեն նախասկիզբնական տուն է, որ այդ տունը ժամանակավոր է, starter home է, ինչքան ժամանակ 5-10 տարվա պատմություն է։
Որտեւ եթե նոր եք ամուսնացել, մինչև երեխան ունենալ, մինչև այդ նախակրթարան արդեն 5 տարեկան ենք խոսում։ Եվ այս 5 տարվա ընթացքին դու այդ payment-ը, որ վճարում ես, ումին ես վճարում payment։ Ամեն մարդ ասում է բանկին ենք վճարում։ Ոչ։ Բանկը քո սեկրետերն է, քո receptionist-ն է եւ քո հետ, ինչպես ասում են, օրթախը դա, քո partner-ը դա, որ քո հետ մտեր այս investment-ի մեջ։ Ասում որ նայ, արի մատ եթե ես ու դու մատ տուն առնենք, invest անենք տունի մեջ, բանկին ես ասում։ Տունը ինձանից, գործը ինձանից, փողը քեզանից։ Բանկը ասում է, օքեյ, բայց իմ շահս ինչ է։ Ամենից տոկոս կտամ վրան։ Ասում է, քո շահը ինչ։ Ասում է, տունը կթանկանա, վերջ ինձ է մնում այդ արժեքը թանկությունը։ Ինչքան թանկացավ ինձ է գալի։ Փոխարեն տանտերին վարձ եմ տալի, ստեղում քո տոկոսը կտամ նույնն է, մեկ քիչ տարբերություն է, մեկ քիչ տարբերությունը որտեղից են բերելու tax write-off-ից։ Չեմ ամիթե կարող եմ ցույց տամ ձեզի, ես անցյալ չեմ ամիթե կարող եմ մեր ինժեներից խնդրեմ, եթե կարելի է tax savings-ը ցույց տամ, եթե կարելի է slide-ի վրա ասում եմ tax benefit-ը ցույց տամ, հետո այդ մասը, որ մնացածը շարունակեմ։ Սա mən խնդրում եմ նայենք slide-ի վրա այս tax benefit-ի համար։ Ուրեմն ստեղում ես դեմ $800,000 loan, այսի Freddie Mac-ի site-ն է, there's no բան չկա, կարող եք Freddie Mac-ի site-ը տեսեք։ $800,000 տուն եմ դրել, 5% կանխավճար եմ դրել, 30 տարվա վարկ եւ 6.5%-ով։ Եվ ստեղում upfront fee-երը ծախսերն դրել եմ առանց point-ի, որտեղ ինչպես ասա, մեր ընկերությունը միջոցով այ կառնում ենք, point-ը ձեզ զեղչ չենք տալի եւ $8,000 closing cost։ Եթե նայեք 10 տարվա մեջ $17,000 տարեկան, ոչ թե 10 տարվա ընթացքին, $17,000, էսի 30 տարվա մեջ հաշվի, 13,030 տարվա մեջ, բայց տարեկան yearly tax savings։ Եվ էսի income tax-ի մասին է խոսքը, տեսնում եք։ So առաջին տարին $17,000 դու income tax savings ունես, այսինքն ինչ որ դու check-երիդ վրա tax ես տալի, ամիսը $1,400 քիչ tax կվճարես։ Բարձրալավ ինչ եմ ասում, այսինքն եթե դու ամեն ամիս ասենք $10,000 ռոճի կտա։ Եվ 10,000-ից դու օրինակ $3,000 tax ես տալի, կամ $2,500 tax ես տալի, եւ $7,000 տուն ես տանում։ Այս $800,000 տունը եթե առնես, գործ չունեմ ուրիշ write-off-ները, երեխանա, մեքենանա, mileage-նա եւ այլն գործ չունեմ։ Միայն տուն ունենալու համար $800,000 տուն առնես 5% down payment դնես, ամիսը $1,400 քիչոտ tax կվճարես։ Բարձրալավ։ So ինչ որ payment-ը տա, դու $1,400 ընդից ավելորդ կգա payment-ի դիմաց։ So starter home-ը condominium, townhouse, ով ասեմ că առաջին տունը պալատ լինի, view ունենա, pool ունենա, 13 հատ սենյակ ունենա, 24 հատ man cave ունենա, 4 հատ մեքենայի տեղ ունենա, why? That's not a starter home, it's a forever home. Ինչու է forever home եւ starter home-ը, որտեղ սկզբնական որ առնում ես, շատ ավելի առնում ես որպես ինչեր պետք ունես, it's for what you need versus what you want. Ինչ ուզում եմ, քան թե ինչ պետք ունեմ, ինչ կարիք ունեմ։ So տարբերությունը դա մեջ է։ So առաջի starter home-ը որ սկսում ես, young professionals եւ այլն, condominium townhouse կամ հինոտ փոքրոտ տուներ, մեկիչ հեռու, մեկիչ քշել, պետք է չունես մամից 2 բլոկ են կողելնես, կարող է մամեն կեժամ հեռու էլի։ Ոչինչ չի պատահի առաջի քանի տարվա ընթացքին։ So homeowners-ը բանը եւ ինչ այլում ես 5-10 տարվա ընթացքին երկու բան այլում։ Մեկ tax benefit-ից է income-ը գալի, երկու ինչ որ վճարում ես, մեկ կրպանից վերցնում ես մյուս կրպանն ես from the Peter to So մեկ կրպանից վերցնում ես,
վճարում ես payment, որ մայր գումարից իջնում է, պարկիսից իջնում է։ Եվ քո օրթախիտ էլ իր շահաբաժինն էլ տալիս ես քո partner-ին, որ bank-ն է քո partner-ը։ Բայց bank-ը շահաբաժինի մեջ հետ partner չի։ Bank-ը պարզապես քեզի օգներ ասում է օգնությանս համար ինձի favor-ս հետ դուր, մեկ գումարել վրան դուր։ Եվ ինչ առնում վրա այդ 6%, ամենից լավագույնը 6.5%։ Ժամանակին 2-3% էր առնում, բայց այդ օրերը անցավ, գործ չունենք, we don't care, we're not gonna see it, it's done. So ավելի affordable տուներ ես առնում որպես starter home, եւ այդ starter home-ով սկսում ես ներս եթալ եւ կամանց 5-10 տարի հետո, 5 տարի հետո, 7 տարի հետո, երբ որ ավելի affordable է starter home-ը, հետո կարող ես հետս ասես որ գիտես ինչ, մեկ որ home equity ունեմ, այդ equity դիմակ ինչա չէ, միշտ ասել եմ։ Ինչ է equity-ն, տան պարկիդ եւ տան արժեքի տարբերությունը։ So ինչքան payment ես տալի, պարկը իջնում է, այդ տարբերությունը շատանում է։ Եվ տան արժեքը, եթե 4% ես վատ վիճակին բարձրացել է, որոմես բարձր ոչ ու տուն չի առնում տոկոսները բարձրել, 4% արժեքները բարձրացավ։ Affordability խնդիր ունենք, չէ՞, ստե։ Ոչ մի բան չի փոխվի։ Affordability-ն ինչպես է փոխվելու։ Այո, կարող ես ասել, գիտես, ես հիմա օրինակ tow truck driver եմ, no insult to որևէ tow truck driver-ներին, շատ լավ էլ փող են աշխատում։ Busboy եմ ռեստորանում, որ մեր հայերի մեջ չեմ կարծում busboy կա գոնե Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում։ Busboy-ում աման եմ լվանում, բայց 2 տարի հետո բժշկությունից վերջացել եմ neurosurgeon եմ ելնելու։ That's different story։ Այսինքն այդալու ես ելնելու ես բժիշկ, հիմա առայժմ ես ժամը $20 ես աշխատում, շուտով ելնելու ես neurosurgeon, ամիսը $100,000 ես աշխատելու կամ շաբաթը չեմ։ Բայց եթե չէ, եթե այդ չի հարցը, եթե աշխատում ես եկամուտ ունես նորմալը, մարդուկին տերև տիկին նորմալ, լավ ռոջիկ ունեք, պաշտոն ունեք, մենեջեր եք, էս եք ենեք, մյուս տարի ոչ մի բան չի փոխվի ձեր եկամուտի մեջ, այո, actually ուրբաթ օրը wages were up 4%, առաջի անգամ ելնելով ռոջիկները inflation-ից ավելի շատ էր։ So, տունը առնում ես, tax deductible-ը օգտագործում ես, equity-ն շատանում է, որտեղ դու ինքդ քո փողդ ես տալի, մեկ կրպանից վերցնում ես մյուս կրպանդ ես դնում, չես տալի տան տիրոջ, որ ինքը հարուստանա, եւ նույն ժամանակ տունի արժեքը որպես home appreciation դա էլ բարձրանում է եւ tax benefit-ը դել ունես։ So it's a win-win-win-win-win situation։ Եվ ինչպես ասեմ, tax season-ը օգտագործի, tax-երը գործածելով որպես կամ down payment-ի դիմաց տնես, կամ point վճարես, կամ closing cost-ը տաս, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ So, հիմա օրինակ եմ ասում, ընդանք որ ուզում են first time home buyer եւ starter home են ուզում, I have an idea, ինչու չեթանք եւ listing-ները որ նայում ենք, նայենք այն listing-ները ոչ թե հիմա նոր եկե շուկա, այլ 6 ամիս մարքեթի վրա է եւ leak-ն են։ Leak listing-ներ կան, որ 6 ամիսը շուկայի վրա, որտեղ այդ agent-ները, խոստումները որ տվել են իրանց client-ներին, նստած է մարքեթի վրա։ So եթե դες այդ 6 ամսվա նստած listing-ին ավելի շատ լավ negotiation կարող ես անես, ավելի լավ արժեքով էլ կարող ես վերցնես, որտեղ ոչ ոք էլ չի նայում այդտենց, որովհետև արդեն հինացել են, մենակ նոր listing-ներն են նայում։ So yeah, 6 months old listings, why not? Կամ off season shopping։ Ամեն բար սպասում գարնան ամառը տուն առենք։ Ինչու դեկտեմբեր 25-ին Christmas-ին չեթամ տուն առնելու։ It's the best time. You have zero competition. Կամ Thanksgiving-ին, կամ ձմեռը, կամ ցուրտին, կամ անձրևին։ Sure, they are ready, արդեն մեր մասնագիտությունն է։ Մեկ որ հեռացանեմ, ձեզ ես բոլոր մանրամասերը ասում ենք, բացի որ ասում ենք շատերին, մենք նույնիսկ տուն ենք ուղարկում, ասում ենք մի արտում, որտեղ քո համար չի, քո ժամանակը չի։ Որտեղ ձև կամ ինչ, մենակ financial-ը չի, մենակ չի որ մենք loan approve անենք, հիմա ուրիշ առավելություններ կա ստե, որ ամեն մարդ չի իմանում, բայց երբ որ
ես 34 տարի ֆինանսավորման աշխարհում եմ եղել եւ վերջի 15 տարի 16 տարի real estate-ի sales-ի department-ը ունեցել ենք, so հավասարաբար երկուսը միշտ active ենք եղել, մենք երկու կողմ իմանում ենք սեղանենը։ Որպես real estate agent իմանում ենք ֆինանսավորումը ինչեր պետք ունի, ինչ կարևոր է։ Հիմա առանց financing-ի real estate sales անիմաստ է։ Բացի cash buyer-ների համար եմ ասում, բայց cash buyer-ից դուրս, եթե loan-ի հարցը չի լուծվում առաջուց, տուն էթա նայելը ինչ պետք է, այսի սիրուն տուն է, այսի սիրուն փուլ ունի, kitchen-ը նայե։ So what? You can buy it։ Երբ ես կարող արնես, երբ որ հեռաձայնում ես loan approval-ի համար։ Եվ loan approval-ը ինչ չի, որ ինչպես ասեմ, միայն տոկոս ասենք S2 թուղթ լստենք ոչ։ Actually, բացի որ ոչ թե հիմա միշտ տարիներ, բայց այս վերջի քանի տարին էլ բավականի մեր հայրից ես իրաց discourage եմ արել, այնքան information եմ տվել, որ իրանք վազեն ընդհանրապես ձեռնպայն էլ է տուն առնելուց։ Կամ եթե առեն image են առել, որովհետև տեսել, ես իրանց ասում եմ, դու քո տունը առնելուց ժամանակը չի, կամ ձևը չի, կամ չես կարող։ Պետք է վաղը մտածել, աշնան ասում են ինչ ձմեռվա հագուստի մասին աշնանել պետք է մտածես։ Չէ՞։ Հիմա շատ կարևոր լուր ունեմ, տեղեկություն ավելի շուտ information-ը, որ էսի ուզում եմ շատ մանրամասն ձեզի բացատրեմ, որովհետև շատ լուրջ պետական հարցը, որ էսի տեսնում ենք ինչքան մեծ լուրջ խնդիր այլում ժողովրդի համար այս պրոբլեմը։ Եվ ուզում եմ ըստաբրակ մանրամաս խոսամ երկու տարբեր խնդիրներ, երկու տարբեր, մեկը loan-ի մասին, որ պաշտոնական կոչվում է preventing predatory lending։ Predatory lending, այսինքն այդ վարկերը կամ այդ loan agent-ները կամ բանկերը կամ անձնավորությունները, որ ինչ ձևի կարողանում են ձեզի որսի նման ձեր վրա իջնեն եւ կարողանան ձեզ խեղդել։ Եվ ինչ խնդիրներ կա եւ պետական կողմից հարցերը կան, որ ձեզ կասեմ, եւ մյուսը, եթե տուն վաճառող եք կամ առնող եք, որ էսի ինձի պատահելա անգամներ եւ շարունակաբար էլ անելու եմ նույնը առանց ձեռնպայներով ինչքան ժողովուրդ որպես գնող կամ վաճառող, որ ես իրանց մերժեր եմ կամ ընդհանրապես արգելեր եմ պատճառ այս տեղեկությունների համար եւ բախտեն բերե իրանք եւ մենք։ Բայց նախքան այդ գործը անենք, մտածում եմ նայենք շուկան ինչպես փակվավ ուրբաթ օրը, որովհետեւ ինչ ասեմ, շատ մանրամաս տեղեկություններ ասում եմ, դա ցույց տամ, որ մենք ջուր խմեմ, որի վրայից շարունակենք։ Սո խնդրում եմ նայեմ մարքեթ ինչպես փակվա։ Dow Jones-ը 42801 222 փունջ շահով փակվավ։ Այդ չեմ ասում Թրամփի արածները եւ ինչեր այլում շուկայում եւ անգործությունը եւ digital բան ունեցավ եւ tariff-ները, այո, ունենք, հետո չունենք դնում, հետո cancel անում, հետո extend անում։ Այս խաղերի հետ there is no winning, so սպասելն էլ անիմաստ է, որտեղ ինչքան սպասում եք, մի ամիս այս ժամ են առնում։ Եվ այս ժամ առնելու ժողովրդի ջղերը քայքայում են։ Այսինքն նոյեմբերից ասում են tariff եմ դնելու, հետո եկավ դրավ, հետո ասա մի ամիս extend կանեմ, մի ամիսը վերջացավ, օքեյ նոր tariff ենք դնում, էլ նորեն մի ամիս extend կանենք, մի ամիսով մեզ մի բան արավ։ S&P-ն 5770-31 փունջ շահ ունեցավ, Nasdaq-ը 18196 127 փունջ։ Գերմանական DAX-ը Գերմանիան անշուշտ defense-ը սկսել է լուրջ հարցեր ունի, բայց իրանց համար լավ է Եվրոպական խորհուրդն էլ անշուշտ տոկոսները իջացավ կտրավ անցյալ շաբաթ 23008 DAX-ը գերմանականը 410 փունջ իջավ, բայց բավականին բարձրացել շաբաթվա մեջ անգլիական FTSE-ն 8679-ը 2 փոն կորուստ ունեցավ FTSE-ն եւ Nikkei-ը 36887 817 փոն կորուստ Nikkei եւ Շանհայ 38 Շանհայ։ Քարյուղը $67.5 69 سنت բարձրացավ քարյուղը, ոսկին 2917 $8.90 իջավ, արծաթը $32.39 իջավ, platinum-ը $968 11 سنت իջավ platinum-ը։
Եվրոպական եվրո $1.85, 1 եվրո, անգլիական British Pound-ը $1.30, 1 pound, Bitcoin-ի Coinbase-ը ուրբաթ օրը փակման ժամանակ 86,918, որ ուրբաթ օրը Trump-ը լավ զեկույց ունեցավ, կարող եք այդ նայեք Bitcoin-ի մասին, Հայաստանի դրամը 393 դրամը $1։ Բայց 10 տարվա չեժի ցույց տվան, բայց շատ չինչի փոփոխություն ունեցավ, շաբաթվա մեջ շատ էլի չէ, համար տոկոսները շատ լավ էին, հետո մեջ չինչին բարձրացավ այլ լուրերի պատճառներով, հետո նորեն իջավ բավականի, so up and down-ները ունեցել ենք, բայց overall it's a good thing, բավականի լավ activity-ներ ունեցել ենք որպես տոկոսները, էլ լավ է։ So շատ փոփոխություն չկա, ու մեկ հետո կանդրադառնանք տոկոսներին մեքսից հետո։ Predatory lending. So բավականի պետական protection-ներ կան, որ վստահ եմ լսացել եք մասին, օրինակ եւ այս թուղթերը, որ loan agent-ները ասեն ստորագրեք, Truth in Lending Act, Real Estate Settlement Producers Act, Consumer Financial Protection Act, Fair Housing Act, Equal Credit Opportunity Act. Ստանք ամենը օրենքներ են, որ անցերա ստորագրվերա եւ դրեր են, որ ժողովրդին պաշտպանեն։ US Department of Housing and Urban Development, Federal Trade Commission եւ Federal Reserve Board ստանք ընկերություններ են, որ հսկում են այս actերը։ Truth in Lending requires that lenders disclose the full cost of a loan, including interest rate, loan terms, and closing costs. Այսինքն պետք է պայմանը, որ լոների էջենտները, բրոքերները, բանկերը մանրամաս ծախսը գրեն հաճախորդի համար։ Real Estate Settlement Producers Act կամ RESPA հասկացողության, Truth in Lending-ը TILA են ասում, RESPA protects home buyers and homeowners by requiring disclosure of settlement costs and eliminating referral fees, այսինքն իրավունք չունեմ, եթե մեկ ինձ է real estate agent-ը գա ասի, որ ես իրոք մատ հաճախորդ ունեմ, ուզում տուն մանգալի առնի, կարող ես յան loan approval անես եւ loan էլ դու անես, ասում ասին ինձի բերես loan-ը ես անեմ, քանտե տանես Վարդանին Թաթևոսին, Ռաթևոսին 10 չեմ ամստակ ովքեր են, անուններ եմ ասում, ես քեզի 5000 փող կտամ։ Wow. No. That's a no. Consumer Financial Protection, CFPA, passed on walk off the financial 2008-ից հետո էսի սարքան, որ էսի Financial Protection Bureau, which has enforcement powers to protect consumer from unfair despite of abuse practices by financial institutions. Եվ այլն։ Հիմա ինչ են ստան, ինչա կատարվում, ասել լավ, տեղ պարոն Ղարիբյան հասկացան, բայց չեմ հասկանում ինչա կատարվում։ Դու բացատրեն ինչա կատարվում։ 2008-ից հետո անշուշտ այնց առաջ էլ կար, շատացամ 2008-ից հետո ինչպես ասամ, բանկերը, financial ամենից մեծ դերն են կատարում, առանց մեզի տուն առնել չկա։ Պրեսերեջիտ իշխան ուզում է ձեզի տուն ցույց տա, you can't buy it without the law. That's number 1. Number 2, մեր պարագայում, ոչ թե ընդհանուր, տարեկան մենք ամեն տարի 34 տարի այս գործի մեջ եմ, ամեն տարի պետք է դասարաններ անցածենք, կորսեր անցածենք, որ նոր բաները, նոր օրենքները, նոր համակարգ իմանա։ Երրորդը մեկ առաջ օրինակ ստակն եմ ասում, շատ արագ ձեզի ասեմ, որտեղ չեմ ուզում ձեզի խանգարեմ, ես էկոնոմին մանրամաս իմանում եմ համաշխարհային, որտեղ հետևում եմ օրական ինչա կատարվում տարբեր սեկտորներ, ոչ թե միայն real estate։ Որովհետև եթե ես տեղյակ եմ այս բոլոր մանրամասին, կարողանամ ճիշտ ուղղություն տամ ձեզ։ Դե չէ ներս մտես լոն եմ ուզում տուն եմ առնա այս գրեմ, ասա լոնը կնա տունը տար, վերջացավ։ That's it, easy։ Դա լավ լոն եմ անում։ No, that's not how it works։ Որտե մարքեթը լավ է, որտե վատ է, որտե ցած է, որտե վրև է, որտե կեթա վրև, որտե գասած, որտե իշ կելնի, ինչու կելնի։ Տոկոսը եփ կետա, որտե կետա, ինչ այլում եփ չի ելնի։
Ձեր գործ ունես, որը կելես գործի կելես դու կսկանեն քեզ գանեն դբրոցը ծախսը ապրանքը ուտելիքները utility-ին ուր այթալու ինչ այնելս բոլորը մենք ձեզի ասում ենք եւ ինչպես ասամ ինչքան հաճախորդ գնացել են որովհետեւ I gave them too much information but that's me ես ավելի շուտ ինչա authentic unique ելնելսա եթե ուզեմ ամենի նման ելնեմ Էլ արդեն չկա ուրիշի նման ելնելը, որտեղ ամենը վերսեր են ով ինչպես պետք է ելնի։ Միակ ձևս կարող եմ ելնել is being myself, being authentic, being who I am։ Ես ինչ որ կամ ես եմ։ Հիմա ինչեր են օգտագործում եւ ինչեր են անում այս սխալ loan agent-ներն ու բանկերը։ Pressure tactic։ Pressure tactic-ն է որ նա եթե չտասի մարտի մոտ loan-ի համար, ես տունը քեզ չեն ծախի։ Ես չեմ կարող loan approval-ը waive անեմ, եթե չտասի մարտի մոտ։ Ժամանակին չեն կողպի ուրիշ տեղ եթաս խնդիր կտան, հետո մենք կկորցնենք այս տունը։ Այդ pressure-ը real estate agent-ից է գալի։ Բայց pressure-ը որ loan agent-ից է գալի։ Այս loan-ը եթե հիմա ջվերսնես չստորագրես այս թուղթերը, ժամանակ չեն կանի ուրիշ տեղ եթամ նորեն փորձեմ տոկոսից, որ չեմ կարող, որովհետև տունը ձեռից կտաս։ Այս մեր շատ լավ դիլ է, այսի ջվերսնես ուրիշն է վերցնելու հիմա վերցրու։ Pressure։ Pressure-ն դնում որ դու քայլ վերցնես անմիջապես։ There's always a pressure. No pressure. Եթե քեզի վրազացնում են, որ հիմա արա, պետք է այսօր անես, վաղ անես, 3 օր ժամանակ ունես, չստորագրես կերնի, այս չանես, այս կերնի, ինքերնը չի ելի։ So if you feel pressured, ասա որ նայ, թուղթեր ամենը տուր ինձի, ինչ որ ասում ես, գրի տուր ինձի, կամ email արա, ես կեթամ տուն, մանրամաս կգարթամ, ամեն ինչը հասկանամ, հետո քեզ գերածանեն վաղը նայենք ինչ այլ։ Չէ, շուտ արա չանես, այսօր չի ելնի, ուրբաթը վաղը հալիդեյ է, երկուշաբթի պրեզիդենտի է, գողպա չեն կարող պետք է այսօր ելի։ No. Incomplete, confusing or contradictory terms. Այսինքն պայմաններ են դնում առաջը, որ չես հասկանում։ Ես ինչ աստեղում գրա, ինձ ասես ծախսս 10,000 կելի, ստեղում գրա 40,000։ Չէ, ես 40,000 տանում ես, նես բերես, ես քո փողնետը սենց այլում, ես չէ, ծախսը 10,000 է, 40,000 է, Mən պատմություն եմ պատմում, չես համ ինչ է լավ։ Բայց տոկոսս ասես 6.5, ստեղում գրա 7.5, այս ուրիշ բան ես ստեղում չի, բայց տոկոսը տեսել, այս թուղթը նա է, այն թուղթը նա է, confusing, չես հասկանում։ So մի բան որ չեք հասկանում, it doesn't make sense, logic չկա թիվերը չես հասկանում, մի ստորագրի։ Եվ ինչքան ես հաջողությունից բացատրում եմ կես ժամ, մեկ ժամ նախքան, հետո ասում նայ լավ, մեկ ժամը խոսում եմ հետներ հետ։ Did I lose you? Մի բան կա որ ասեմ որ չհասկացաք, որովհետև եթե չհասկացաք, հարցրու։ Չեմ ուզում տելեֆոնը դնեմ ցած, ես չհասկացամ ինչ էր ասում։ Definitely you need to understand. Եվ եթե ինչ-որ բացատրում են խելքդ գլխին չի գալի, just not logic չկա, չես նորեն doesn't make sense, ուրեմն you will consider speaking with another lender, ուրիշի հետ խնախոսա։ High rates and fees, բարձր տոկոս եւ ծախսերը։ Եվ երբ որ նայում ես թուղթերդ, ասում ես որ շատ թանկ ասում, վայ, մասը որտե՞ղ էս credit տեսա, որտե ժամանակին չի, ուրիշը բացատրություններ է տալի, բայց տոկոսը դեռ շատ է։ Ծախսը դեռ շատ է։ Եվ ասում եթե ջվերսես տուլը կկորցնես, դիպոզիտ կկորցնես, էսի կանես։ Որ 2-3 բան նախքան հասնես այդ կետին, քո էջենտները loan-ը եւ real estate-ը պետք է քեզի բացատրի ժամկետերը որ ունես 5 օր, 7 օր, 10 օր, 15 օր, 20 օր ժամանակ ունես որ այս loan-ի հարցը հետո տանց հետո ուշա։ Առաջի օրը պետք է քեզի ասեն 10 օր ժամանակ ունես, ոչ 9-րդ օրը ասեն, այսօր վերջի օրն է, այսօր որոշես վաղ այս ժամանակ չունես։ Որ այդ 9, 10 օր, 15 օրվա մեջ ամեն օր ասես տոկոսս ինչա, ծախսս ինչա, այլ չի փոխվի, պետք է շուտ պետք է գրի։ Prepayment penalties եւ restrictions որ դու ես երբեք չես կարող տունը pay off անես, refinance անես կամ ինչ անես, որտեղ խնդիր կունենաս։
Եվ ուրիշ մանրամասեր շատ կան սենցի, որ փոխում են հարցը վերջի րոպեին է։ 3 շաբաթ անցավ, այսքան բեկե մեր շաբաթվա մեջ կողպի թուղթեր դնում առաջ է, այսպես տոկոսը տարբեր է կամ ծախսը տարբեր է։ Ասում բայց այս չի որ խոսացին։ Ասում հա, բայց այն օրվանից օրինակ կրեդիտ էս այլ, ասում բայց ինձ չասար, ես ասամ դու չասար, բանկին փող չունես կամ էսի չունես կամ այնի չունես, հիմա չեմ կարող փոխեմ ուշա եւ այլն եւ այլն։ Ուրեմն այստեղ ամենը վստահելի անձնավորության մոտ պետք է դաս։ Եվ ինչպես ես վստահում եմ մարդուն, ամեն մարդ տարբեր ձևեր ունի, բայց պետք է որ դու ուսումնասիրություն տանես, դու հարցազրույցը տանես, հեռացանես, միտքիդ հանգստությունը, որովհետեւ շատ սխալ գործեր կան, մանավանդ if it doesn't make sense։ Ես ինչ-որ ձեր համար կարդացի, ես իմ կողմից ես չեմ գրել, այստեղ պաշտոնական, պետական, ինչպես ասեմ, այդ սայթերն էլ որ կան, որ ասեմ այդ տեղերը, որ հեռախոսի թիվերը կան, կարող եք ինձ հեռազանեք, ձեզ կտամ, եթե ուզում եք, որևէ պետական մասնաճյուղերի հետ խոսակ։ Հիմա, եթե ուզում եք տուն ծախեք կամ առնեք, ատա վրա ինչեր կա, դա լոնի մասին էր։ Շատ արագ եմ ասում, որտեղ ուրիշ մեր ժամանակ չեմ կարող, բայց եթե հեռացանում եք office-ը, ավելի կարողանում եմ ձեր հետ specifically խոսանք ինչ այլու շատ հեշտ ասում։ Բայց նախքան այդ անեմ, ուզում եմ տոկոսները նայենք, հետո տուն առնելու ծախելու մասին շատ լավ կարևոր տեղեկություն ունեմ նորեն այտենցի education, ասում եմ նայենք տոկոսները։ Ուրեմն այս առաջին որ տեսնում եք first time home buyer-ների համար 3% միան կանխավճարով, so եթե նորեն first time home buyer starter home, okay? So եթե 700,000 դոլարի տուն եք ուզում առնեք, այս 700 օրինակ եմ ասում 700,000 դոլարի տունի 3% էլ մա 21,000 դոլար, so կամ 800,000 դոլարի 3% էլ մա 24,000 դոլար։ Եթե tax refund եք ստանում, պահեք tax refund։ Մինչև 806,000 լոնի մասին այս խոսքը 781 credit score պետք է ունենաք եւ first time home buyer-ն եք եւ house տունի մասին է խոսքը քանդոն մեջ չին տոկոսը ավել է կարող ասեմ 1/8-ի չափ շատ չէ so 5.802 փոինտով 5.99 1 փոինտով so այս 1 փոինտը որ տեսնում եք կանանչապ so եթե մենք ձեզ օգնում ենք տունը առնեք եւ անշիշտ ֆինանսավորում են մեր միջոցով անեք մենք տուն առնելու մեր division-ը ձեր այս 1 փոինտը տուն առնողը կարող է վճարի, որ 5.99-ը էդնի 0։ Նույն պայմաններով 10% կանխավճարով պետք է չունես first time home buyer լինես, նորեն 5.99-ին 1 փոինտով, 20% կանխավճարի պարագայում նորեն 5.99-ն 1 փոինտով, 25 տարվա ֆիքսը նույն ձևի 5.99-ը 1 փոինտով 20 տարվա ֆիքսը ինչքան տարիները կրճատում ես, այդքան շուտ ես փակում, այդքան տոկոս քիչ ես տալի 5.875 փոինտով, 15 տարվան է 5.125 1 փոինտով եւ 10 տարվան է 5% 1 փոինտով։ High balance-ները, այսինքն ունենք 806,000-ից 1.209,000 6.5% 1 փոինտով 20% կանխավճար նույն պայմաններով նույն single family owner occupied 781 միայն down payment-ն ասե տարբեր 20%-ի պարագայում ելնում եք 6.375 high balance-ները մեկ քիչ ավելի բարձր են 25 տարվա ֆիքսը 6.375 1 փոինտով 20 տարվա ֆիքսը 6.375 1 փոինտով 15 տարվանը 6% 1 փոինտով FHA-ները որ ավելի հեշտ է իր underwriting-ը, այսինքն եկամուտի, կրեդիտի կամ down payment-ի խնդիր ունեք 3.5% կանխավճարով միայն կարող եք ստանալ 5.5% 1 փոինտով նորեն հիշացնեմ, եթե մենք ներկայացնում ենք ձեր տունը առնել, այս մենք փոինթերը մեր real estate-ի division-ը ձեր համար կվճարի։ High balance-ները, որ ելնում է 806,000-ից 1.200,000, 5.5% 1 փոինտով։ Եթե FHA loan ունեք արդեն եւ FHA-ից FHA ուզում եք թակ, եթե ձեր տոկոսը 6.375-ից գոնե 3 քառորդ ավելի շատ է, եթե 7 է կամ 6.9 եք
Առանց ծախսի կարող են ձեր համար իջացնենք 6.3-ի, առանց թուղթի, առանց tax return-ի, առանց bank statement-ի։ Ջամբոները շատ հոյակապ իջեր են մինչև $3 միլիոն, սա ցույց եմ տալի 25% կանխավճարով, որ ինչպես տեսնում եք full dark-ով 6.1 point-ով նորեն, եթե մենք ներկայացնում ենք ձեզ տունը առնել, մեր real estate division-ը ձեր 1 point-ը ստե կվճարի, ինչպես որ new construction-ներն են անում, մենք կարողանում ենք նույնն անենք։ Interest only, եթե միայն տոկոս ես ուզում տալ, որ payment-ը քիչ լինի, 6.5% միայն interest only, սա 30% կանխավճարով, ջամբոն։ Bank statement program, այսինքն եթե self-employed եք եւ ուրիշի համար եք աշխատում, ձեր գործ ունեք եւ tax return չեք ուզում ներկայացնեք միայն bank statement-ներով ցույց տալ deposit-ները 6.625 point-ով եւ line of credit-ները, որ prime base այդ է կենտրոնական բանկին կապ ունի, կարող եք 8.1-ից էլ ավելի քիչ ունենալ։ So տոկոսերը լավ են, Parkasu 5.99 you can't go wrong. So տոկոսի մասին չի խոսքը, եթե ուզում եք տուն առնեք, տոկոսը չի հանցավորը, եթե affordability հարցը, այսինքն չեք կարող առնեք, որտեղ թանկը, that's where starter homes come from, եւ այսօրվա լիստինգները, որ ձեզ ցույց եմ տալու, հատուկ special starter home-երի լիստինգներ եմ ցույց տալու, որ չասեք տուն չկա, արժան։ Չեմ ասում ինչ տուներ, ոչ, նորմալ լավ տեղում, լավ թաղամասում, լավ տուներ, լավ արժեքներով first time home-բայրների համար օրինակներ են պարզապես շատ ունեն, բայց հետո կանցնենք։ Հիմա անցնենք seller disclosure շատ արագ եմ ասում, եթե տուն վաճառող եք եւ տունը որ ծախում եք, քեզ այսքան agent-ը թուղթեր է բերում լցնում է։ Մեր մասինքն է լրացնում, մեր մասինքը արագ լրացնում է ձեզի ասում է եւ շատ կարեւոր է։ Ինչեր են կարեւոր։ Seller disclosure-ները ինչ է։ Seller disclosure-ը թուղթերն են, որ որպես վաճառող գրում ես, որ այս տան մեջ այնքան որ դու լուր ունես։ Եթե տունը brand new դու ես սարքել, հին տունը այլ է դու առերես 10 տարի առաջ, 20 տարի առաջ հիմա ծախում ես, քեզ այնց առաջվա մասին լուր չունես, բայց հույսով եմ 10-20 տարի ապրել ես, ամեն ինչ լուրն ես այդ տունի մասին։ Տունը լիք է ունեցել տանիքը կաթերը սարքել ես, plumbing problem ես ունեցել, երկրաշարժի ժամանակ տեղից շարժվել է, էլեկտրականության հոսանքը խնդիր այլ է, որևէ խնդիր որ ունեցել ես, մոլ ունես, կամ ունեցել ես, կամ նույնիսկ սարքել ես, բայց հարցի բոլորը պետք է գրես, նույնիսկ եթե condominium homeowners association-ի հարցեր ունես, կամ եթե land use-ը օրինակ չեմ կարող հետևը փուլ սարքես, որտեվ easement կա, այդ ինչ է շատեր ասում, իսկ լուր չունեք։ Կարող եմ այդ տուն տեսնել շատ լավ մեծ բակով, էսի առնենք այկնիկ հետևը սիրուն OSS փուլ կսարքեմ։ Տունը առնում ես 20000 square feet land size-ը դեռ չես կարող փուլ սարքես։ Ինչու? Easement կա, easement ինչ է։ Utility company համար, utility company-ը, այդ կայծի փոլը տեսնում ես այն վրևը, այդ կայծի հոսանքը որ ստեից անցնում է, դու տակ ինչպես է փուլ սարքելու մենք գալու ենք, այդտեղում շինարարչու անենք ջուրի մեջից ու չեն կարելի։ Շատ ես օրինակ եմ ասում։ Կամ driveway ունես, driveway fence-ը դրած է, բայց fence-ը 2 feet հարևանի հողի վրա է։ Եվ դու էլ իմանում ես եւ բայերին չես ասում։ Վաղ հարևան գալիս ասում ես fence-ը քանդի ես 2 feet, դե driveway-ից փոքրացավ, դեսք մեքենաս ներս չի մտնի հիմա։ Ես որ ես կարող G-Wagon-ը մտնեմ ես։ So disclose, գրես, եւ այս գրելներով մենք շատ հաճախորդներ ենք ունեցել երկու կողմը։ Seller ենք ունեցել, որ չենք համաձայնում, ասել են պետք է գրես։ Չես կարող դու ասես, ես էլ չեմ կարող ասել, մանշի չես ուզում գրես, ինձ թուղթ ստորագրի, որ չես գրելու։ No, ես նորեն տեղյակ եմ, չեմ կարող ես բայերին չասեմ, նույնիսկ ես տեղյակ եմ, որտեղ ինձ ասար, եթե չասիր, կասեմ չեմ անում, բայց որովհետև ասել ես, ես չեմ կարող ասել, որ մի գրի լավ, ինձ չեմ անում, ականջներս կողպեմ, too late։ Կամ բայեր ենք ունեցել, ասեմ, նայ սելերը էս է գրել, լավ կարդա, ստե խնդիր կա, որտեղ բայերը ասում է, էս ստորագրի, ստե ստորագրի, ընդե ստորագրի, ընդե ստորագրում, ինչ է ստորագրի։ Լուր չունի ինչ է ստորագրի։
շատ երկար է, այս զեկույցը կարող եմ թողնեմ մյուս անգամվա համար երևի, բայց ընդհանրապես էլ era հաճախորդ օրինակ որ ուզեցել է տունը առնի as a buyer, հա, այս disclosure-ների մասին նախքան ասեմ։ Նահանգից նահանգ անշուշտ տարբեր է, բայց Կալիֆոռնիայի մասին են խոսում, նույնիսկ եթե մոկի մահացել է, այդ օրենքը պետք է գրի, բայց disclosure-ի մեջ է գրվում, բայց շատ ուրիշ բաներ էլ է գրվում ներսը, օրինակ էլ պետք է ասի։ Բայց ունեցել ենք, որ buyer-ը inspection արել, seller-ը disclose մի բաներ արել է եւ ասել է, որ օրինակ ստեղում roof leak եմ ունեցել եւ տեղն էլ երևում է տանիքի վրա, գույնը փոխել է, որտեղ ժամանակին leak ունեցել։ Եվ ասում է, որ այս leak-ը սարքեր ենք եւ էլ չկա թուղթ էլ տալիս, այս contractor-ը սա եկել է տանիքը, որ թափում է leak-ը սարքել է։ Դու որպես buyer, ինչ լավ, thank you so much, merci սարքել է, bravo, ինքը disclose արել, մեզ էլ լուր տվավ, ասավ սարքել եմ, շո ինչ problem կա։ Այսինքն երկրորդ հարկն է ննջասենյակի, երեխեքի ննջասենյակի մեջտեղը, այսինքն hallway-ը, ոչ ննջասենյակի ներսն է։ Մեզ ինչ լավ seller է, համ սարքել է, համ էլ disclose անում է, bravo agent, thank you։ Ես շրջվամ եւ իմ բայերից ասեմ, որ I want to do a mold test։ Ես խորհուրդ եմ տալի անպայման mold test արեք։ Mold test ինչ է ասա, mold test ինչ է mold։ Mold-ը այդ սև հայերենով ինչ են ասում mold-ին։ Չեմ հիշում, որ այդ թույնավոր մատ բակտերիա է, որ ինքը իրան առաջ կանանչ է, հետո սկսում է սևանալ ու խոնավությունից է գալի։ Չեմ ամանում մոռացել եմ հայերենով։ Ինչ է վիճ։ Ասեն ինչու։ Ասեն նա էսի լիք ունեցել։ Կաթացել է, թացացել է, մութը տեղ է, տանիքն է, ադիքի մեջ է։ Մութը տեղ ավելի է այդ բակտերիան աճում։ Contractor-ը կաթիլն է սարքե, բայց կարող է դի միջով իմացել են 6 ամիս լիք ունեցել, չեն իմանում կամ 1 տարի։ Երեխաներին ննջասենյակի մոտ է։ 6 ամիս հետո 1 տարի հետո ասես երեխեքս հիվանդացան, ես այդ պատասխանատվությունը իմ սիրտից եւ հոգիս վրա չեմ կարող վերցնեմ, որ Աստված ոչ արած մի հատ վտանգավոր մի հատ բան լինի եւ ազդի ժողովրդի ընտանիքի երեխաներին, որ ես իմանալով որպես մասնագետ, բայրս մասնագետ չի, բայրս բժիշկ է օրինակ, կամ մեխանիկ է, կամ տունի մասին լուր չունի, իր մասնագետությունը ուրիշ բանի մեջ է, փաստաբան է, ինժեներ է, ուսուցիչ է, իր specialty-ն real estate եւ finance եւ economy չի։ Եվ ասեմ, որ էսի արա։ Եվ արավ, եւ ինչքան մոլ կար այդ տունի մեջ, պետք է լրիվ դրայվալները փոխեն, լրիվ բաներ փոխեն։ Սենց բաները, որ disclosure-ների կարդալները չի նշանակում, նրանք ստե ստորագրի, ինձ ստորագրի, ինձ ստորագրի։ Սորտել չի։ Ժամանակը շատ արագ անցնում։ Այս starter home-երը ուզում եմ ցույց տամ, անպայման եւ starter home-երը, ասեմ, քանդոները այդքան չի, քանդոներն կան թունները single family-ներ, քանդոները ինչ արագ պետք է տանք, սա նայենք լիստինգները խնդրում եմ։ Ստամ ուրբաթ օրվա լիստինգներն է condominium townhouse-ներից սկսենք, ուրեմն Northridge-ում նոր են, որպես starter home, 2 bedroom, 2 bath, 1193 square feet-ա, ճիշտ է, պալատ չի, բայց նայեք սրտաբաց, հյուրասենյակը ունի, ճաշարան ունի, գետիները, ամեն ինչը նորմալ, խոհանոցը նորմալ, 451 դոլար Homeowners Association-ն է, $559,000 starter home, ստան ասում են starter, ստանով սկսում ես, Northridge-ել է, լիքն էլ հայություն կա ամենտեղ, Վաշեջայրու կա, ուկաբլ ունի, նստելու տեղն էլ բակում, պադիոն ունի, երեխեք համար փուլն էլ ունի ավազանը գործածես, մինչև առաջի 5 տարին, մաքսիմում կամ 10 կամ երբ որ կարող ես, հələ լավություն են, որ եթե կարողանաս պահես, հետո ուրիշ առնես, ավելի լավ, քան թե եթե պարտավոր ես, ծախես, քան forever home-ի մեջ, Simi Valley, 3 ննջասենյակ, 3 տվացարան, մեկ ասում են, ես 3 հատ երեխա ունեմ, փոքր սենյակում չեմ կարող, Okay, համեցեք Simi Valley մեկի հեռու ես քշում 1500 square feet-ա 470 բանկ էլ ունես, պադիոն էլ ունես, սիրուն նստում ես, փուլն էլ ունես, $619,000 asking price։
Valley Village 2.2 լվացարան 1233 square feet 500 affordable չեն ցույց եմ տալի քանդոներ տուներն եմ ցույց տալու affordable քանդոները միակ էսի բացի մաքուր Valley Village-ում $695,000 շատ հարկի լավ location-ում եւ ինչ վիճակի է moving condition $563 per square feet եւ իշխասեմ 566 դոլար homeowner association-ը ամեն ինչ էլ ներսում ունի ասել է patio-ն ա Tarzana 2.3 լվացար, ասենք տունի նման են, չես զգում կոնդոմինիում են, 1549 square feet-ը բավականին մեծ է, Central AC-ն ունի, այսպես վրևի հարկ ունի, շատ սրտաբաց է, շատ մաքուր է, $550 homeowners association-ն է, Tarzana շատ մաքուր քաղաք է, շատ ավելի նորոդ քաղաք է, թաղամասն շատ լավ է, $451 per square feet $669,000 asking price Tarzana-ում, ներկա պետք է վայելեն։ Հա, ներգիշացիմ տուն առնողները, ծախողները գորգի մասին գետինը գորգեցում, այսին նայն կասեմ։ Pasadena 3.3 լվացարան 1286 տեսեք, այս գորգի գետինը գցերա այդ ցածը, գորգի փոքրությունը, $330 homeowner association-ն asking price $775,000, բայց Pasadena-ի լավ location-ում այս թաղամասում sense վիճակի տուն այս արժեքով is not a bad price մանավանդ homeowners association այդքան քիչ է եւ շատ է լավ նստելու տեղ ունի Washington կապնեն ներսնա unit-ը perfect location esta location-ը շատ լավ է 2.3 լվացա ներողություն եմ ուրիշն եմ ամեքս հետո ցույց կտամ 1300 է շատ լավ է դոնի ներսի մակրությունն նայեք Glendale 1247 square feet $317 $795,000 բայց այդ եմ ասում եթե first time home buyer ես եւ ուզում ես առաջի starter home-ից չես կար $795,000 տաս նույն տոնը մեկ շարժ տեսանք Northridge-ում կար ավելի արժան so yes you can buy cheaper ավելի լավ տեղի կարես արժանոտ տեղի Studio City թանգանում որտեղ թաղամասը թանգ է Studio City թանկ տեղ է 2.3 լվացարան 1549 square feet ունի մեծությունն է Էսի մի քիչ արագացնեմ այդքան տուներն այնք էս affordable-ներն եմ ուզում ասեմ Palmdale-ով սկսենք այո ինչու ոչ ինչու 2 ժամ ժամուկ ես չքշես 4 bedroom 3 bath եթե պետք ունես եթե 1932 square feet պետք ունես այդքան մեծ $515,000 Hey, starter home ես ուզում, չես կարող ստեղում $1.5 միլիոն առնես, նույն տունը, որ ստեղում կարժի, ես ինչա, 1932 square feet, ես որ Glendale-ում ուզենաս առնես, նույն տունը $1,700,000, $1,800,000, նա ես $500,000. Sure, you can. Միշտականը չի, Altadena-ի տուները լիքը հողեր, գրակ բռնած այրած հողեր շատ կան, շատ ունենք, Սա 2 bedroom 2 bath է, էլ է նախքան այրելը, 1600 square feet տուն է, էլ է նախքան կրակ բռնելը, 7200 հողամասն է, 549,000-ով ծախում են ձեզի, ու կարող եք առնեք, սարքեք, քանդեք, անշուշտ պայմանները օրենքներն պետք է նայենք, բայց պաշտոնական արդեն իրավունք ունեն վաճառել եւ լիքը հարյուրներով ունենք այս property-ներից, եթե հետաքրքրված եք ստանցավան։ Canoga Park, what's wrong with this house? $699,000 slide-ից չի գործում ստա վրա, կարծեմ ափսոս չի գործում, 1180 square feet ունի մեծությունն է, 5000 square feet հողամասի մեծությունն է, շատ մաքուր moving ready Canoga Park-ում տունը $699,000 There's nothing wrong with Canoga Park, այդ տունը հələ չտեսակ մանրամասը, թահանգը 2.1 լվացարան, 1151 square feet ունի մեծությունն է, 6300 հողամասն է, $725,000 տուն է, it's a starter home, այս տունով կարող եք սկսեք, ես ինչքան հաճախորդներ ունեցել երիտասարդ որ starter home-երով սկսել են։ Nothing wrong with it, ունես մայ one batch-ում ավելացնես, կարող ես հող ունես, որ ժամանակի ընթացքին փող սեյվանես, մայ batch-ում ավելացնես, մեծացնես։ Բայց մաքուր, moving ready, ուրիշ ծախս չունես, բացի փոխադրվես ներսը, եւ փող ավակես, որ մայ էլ հետևը սարքես։ Silmar 3.2 լվացարան 1627 square feet տունի size-ը կա ներսը պատրաստ է ինչպես տեսնում եք 7000 square feet հողամասի մեծությունն է $760,000 ասես starter home-ը 760 էլ աստենը տանից արժանը երկու հոգի եթե երիտասարդ աշխատում եք you should be able to afford նույնիսկ 3% կանխավճարով $467 so
կան արժան տուներ, որ կարող եք ապրեք մեկից ձախ, մեկից աջ, մեկից մեծ, մեկից փոքր։ West Hills, էսի հիմա թանգանոց գնացի, $1 million գնացին, բայց 2000 square feet-ը տունի մեծությունը։ $1 million այսօր Glendale ուզենս ճարես 1000 square feet-ը տունի կեսն է, 2 bedroom, 1 bath-ը։ $496 per square feet, $1 million, $988,000, բայց դա ինչ է տալի քեզի, 4 bedroom, 3 bathroom։ West Hills-ը որ դա շատ լավ տեղ է, շատ մոտիկ է, nothing wrong with it։ Չեմ կարծում մատ էլ գաստեն ցույց տամ երևի Valley Glen 3 ննջասենյակ 2 լվացարան 1500 square feet շատ սիրուն ճաշակով սիրուն է, I love it, very cozy, շատ բան է, հանգիստ է եւ $662 per square feet, $1 million asking price։ Ժամանակը չի ներում ինձ որ շարունակեմ այս բաները, բայց ասեմ, այդ cozy ասեմ մեկի առաջ այդ գորգի մասն եմ ասում, եթե տուն ուզում եք ծախեք, բարձ օրեր, պետք է չեք տակից քանդելու բաներ անել, բարձրապես դատարկեք ինչքան կարող եք, եւ եթե տունը գորգ ունեք, եթե փոքր գորգ է, տունն էլ փոքր սենյակը փոքր ցույց տալի։ Մեծ գորգ դրեք լրիվ սենյակը ավելի մեծ է ցույց տալի։ Եթե մա սիկրետներից կարող եք օգտագործեք։ Շնորհակալ եմ նայում եք եւ հետեւում եք մեր ծրագիրները, կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ։ Good luck, հաջողություն։